Ազգային համաձայնությանը կառավարություն ձևավորելու մասին։ Եվ նորդընթացը կարելի է համարել այդ օրվանից սկսված։ Հետագայում նաև շատ հստակ հայտարարվեց, որ այդ բոլոր փոփոխությունները տեղի ունենալու ըստ էության իշխանական համակարգի բոլոր ինստիտուտներում սկսած նախագահի աշխատակազմից։ Ես կարծում եմ, սա այն մեսիջն է, որ ուղղված բոլոր թե քաղաքական ուժերին, թե իշխանության ներկայացուցիչներին, թե նաև իշխող ուշադրությանը, որ այդ փոփոխությունների հետ կապված հայտարարությունները նույնպես չեն, և գիտեք, որ վերջին շաբաթվան ընթացքում հրաժարական ներկայացրեց նախկին վարչապետ Օլիկ Ազգանյանը, և այսօր արդեն նախագահի հրամանագրով Հայաստանի Հանրապետության նոր վարչապետ է նշանակվել, Կարեն Կարապետյանը, օգտվելով առիթից, որը շնորհավորում է նշանակման կապակցության Կարեն Կարապետյանին, և ասեմ հետևյալը, որ այն ինչ տեղի է ունենում այսօր, անչափ կարևոր է, անչափ կարևոր է մի քանի իմաստներով, նախ և առաջ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանում իսկապես սոցիալական վիճակը բավականին ծանր է։ Տնտեսական զարգացման ցուցանիշները, որ մենք հիմա ունենք, դրանք բավարար չեն։ 7-8 ամիս հետո տեղի են ունենալու նոր ընտրություններ, և ընտրությունների ընդհանուր շատ անհրաժեշտ ու կարևոր է, հատկապես իշխող քաղաքական ուժի համար, որ նա կարողանա արձանագրել տեսանելի հաջողություններ, որպեսզի հետագայում ուժ ունենա, որ կարող է ստանալ ժողովրդի վստահության շնորհիվ։ Այդ առումով այս փոփոխությունները, որ տեղի են ունենում հիմա, իմ կարծիքով բավականին պետք է նպատակասված լինեն և ուղված լինեն բոլոր այն խնդիրների լուծմանը, որոնք ծառացած են մեր պետության առջև։ Բավականին լուրջ արտաքին մարտահրավեր կան, եթե մատնանշենք միայն մեր անկախության ողջ ընթացքում դեռնային Ղարաբաղի, ինք Արցախի հիմնահարցը, ապա դա մեր արտաքին քաղաքականության գերակայությունն է, և շատ կարևոր է, որ